Ողջույն, Factor TV հյուրը մշակութային մարդաբան պատմական գիտությունների թեկնածու Աղասի Թադևոսյանը բարձրացավ։ Բարոյան Թադևոսյան, ժողովրդավարության եւ ավտորիտարիզմի միջև այսպես գլոբալ խոշոր պայքար է գնում եւ մենք դրանց դրսեւորումները պարբերաբար տեսնում ենք, ասենք միտեղ ժողովրդական այսպես ալիքներ են ճնշում, սպանում են մարդկանց, միտեղ հեղափոխություն է տեղի ունենում, դեմոկրատական ուժեր են գալիս, բայց գանք Հայաստան, Հայաստանյան պատկերն էլ է բավականին հետաքրքիր, չունենալով այսպես ասած ժողովրդավարական պետության պատմություն, հայ ժողովուրդը իր պետության մեջ չի տեսել, թե ժողովրդավարությունը ինչ բարիք կարող է բերել սեփական պետությանը, եւ շատ հաճախ մենք ասենք կողմնորոշվում ենք հայտարարություններով, պնդումներով, որ դա վատ բան է, դա ասենք պատերազմ ու պարտության է բերում, պետք չի, պետք է էլիտաները իշխեն եւ մարդիկ ղեկավարություն ընտրելու հնարավորություն չունենան։ Հիմա եկեք հասկանանք, ովքեր են հայաստանյան ժողովրդավարության թշնամիները, միանգամից այս ձևակերպում։ Եթե այդպես ձևակերպեցի հարցը, ես էլ շատ կոնկրետ պատասխանեմ։ Հայաստանի ժողովրդավարության համար առաջին թշնամին դա Հայաստանի հասարակությունն է։ Այո, միգուցե շատ սուր է հնչում, բայց այո, այդ ժողովրդավարությունը ինքը քաղաքական կառավարման համակարգ է, բայց առաջանում է մշակութային հիմքի վրա, այսպես ասենք, այդ խորքային մշակութային առանձնահատկությունը տվյալ հասարակության, որը կարող է ժողովրդավարական կառավարման համակարգի պահանջարկ ծնել, որտեղ դա պահանջարկ է ձևավորում հասարակությունը ինքը, նախ ձևավորում է այդ պահանջարկը հասարակության ներսում, հետո ինքը ձգտում է այդ պահանջարկը ձևակերպել որպես պահանջ, և այդ պահանջարկի ձևակերպման պրոցեսը արդեն իսկ ժողովրդավարական պրոցես է դառնում, և երկրի ժողովրդավարացման պրոցես է դառնում։ Հիմա նման պահանջարկ ունենում են սովորաբար արդիական նության ձգտող հասարակությունները և հասարակությունները, որոնք որ ավելի պրոգրեսիվ են, այլ ոչ թե հետադեմ։ Հայկական հասարակությունը պրոգրեսիվ հասարակություն չէ, դա գաղտնիք չներ համար, միայն մի հատվածն է ավելի պրոգրեսիվ մեր հասարակության, իսկ հիմնական հատվածը ավելի ձգտում է կոնսերվատիվ չեն, հետադեմ են, հետո դրանք տարբեր բաներ են, հա։ Ինչի չի առաջանում հետադիմության ձգտման պայմաններում ժողովրդավարություն, որովհետև միայն պրոգրեսիվ, այսինքն առաջ գնալու մղված հասարակություններն են, որ իրենց առջև կարողանում են բարդ խնդիրներ դնել։ Բայց այստեղ մի հակադարձում, պարոն Թադևոսյան, 2018-ի հեղափոխությունը, որը մարդիկ ասում են իշխանազավթում է, կամ մարդիկ ասում են իշխանափոխություն, հեղափոխության կողմնակիցները հեղափոխություն են անվանում, դա նաև այսպես ընդվզում էր հակաժողովրդավարական բարքերի, որ Հայաստանում գոյություն ուներ, սոցիալական անհավասարության, մարդու իրավունքների ոտնահարումների, ընտրությունների տասնամյակներով կեղծման, այսինքն ժողովուրդը նաև ապստամբեց հակաժողովրդավարության դեմ, եթե ժողովուրդն է հասարակությունն է դեմոկրատիայի թիվ մեկ թշնամին, ինչպես նա ապստամբեց այդ հակաժողովրդավարության դեմ։ Առաջխնդիրն նաև է, որ ժողովուրդը ոչ թե հակաժողովրդավարության դեմ ապստամբեց 2018 թվականին, այլ ապստամբեց մի համակարգի դեմ, որը որ կառուցված էր գողության սկզբունքի վրա, և այդ գողության սկզբունքի վրա կառուցված համակարգից հասարակությանը դուրս էին թողել։ Եթե անկեղծ ենք մենք մեր հասարակության մասին խոսում, այսինքն նյութական արժեքներն են միայն գերակա, այսինքն գլխավորապես, այսպես ասենք, նյութական բարեկեցության վիճակից և իրենց այդ ընդհանուր համակարգում գողանալու հնարավորությունից զրկված պահելու, ասենք այդ վիճակից դժգոհությունն է։ Շատ դաժան եք։ Հիմա նայեք, երբ որ մենք խոսում ենք, ես որպես հետազոտող, երբ որ հասարակական տարբեր շերտերի հետ զրուցում եմ, այդ շրջանում էլ հիմա էլ, հա, ասենք հիմա մի քիչ ինչի են դժգոհությունը քչացել,
Հիմա ասում են, որ սրանք գոնե չեն գողանում, բայց այն ժամանակ ասում են, սրանք շատ են գողանում, մյուսը ասում, ինչ էին սովետին Երևանում, չէ՞, որտեղ սովետի ժամանակ մեր հասարակության երևի 90%-ը գողությամբ է զբաղված, եւ իրենք այդ ցերունդը հատկապես ունի այդպիսի պատկերացում, որ եթե իշխանությունը նրա համար են որ գողանան, դա դատապարտելի չի, բայց նաև այն չափավոր գողանան, շատ ագահ չլինեն, մի քիչ էլ թողեն իրանք գողանան, այսինքն կա մի սերունդ, որը որ ընդհանրապես պետությունը պատկերացնում է այնպիսի մի բան, որը որ ստեղծված է, որ ինքը դրանից ուղղակի սնվի, հա, որպես կթու կովեն, հա, տուն պահը, բայց այդ, հա, իհարկե պետությունը կթու կով չի, այսինքն պետության ֆունկցիան բոլորովին այլ է, պետության ֆունկցիան դա սեփական ազատությունները որոշ առումով կրճատելու եւ պետական ինստիտուտներին այդ պատվիրակելու, լիազորելու, կատարելու մի շարք բաներ, որոնք որ դու ի վիճակի չես կատարել, հատկապես կառավարել, բայց այդտեղ գալիս է հենց այդ խնդիրը, թե արդյոք տվյալ հասարակությունը պատրաստ է ապրել իրավունքի ու պարտականության այս սկզբունքի հիմքի վրա, մեր հասարակությունը չի սիրում իրավունքի սկզբունքի վրա ապրել, առաջին հայացքից թվում է, թե մենք սիրում ենք իրավունք ունենալ, բայց այնպիսի տպավորություն է, որ մենք այդ իրավունքը միայն մեր համար ենք ուզում, ամեն մեկ ուզում է ինքը ունենա իրավունք, այսինքն չկա ընդհանուր առմամբ հասարակական մասշտաբի հասնող գիտակցություն անհատների մակարդակում, մեծ մասի ես նկատեմ, կամ գերակշիռ մասի, հա, ովքեր որ այդ իրավունքին զուգահեռ նաև գիտակցում են պարտականության ու պատասխանատվության խնդիրը, որտեղ երբ որ դու արդեն բալանսավորում ես որպես անհատ իրավունքի ու պարտականության այս պահը, այդ ժամանակ առաջանում է քո մոտ համընդհանուր համահասարակական իրավունք մասշտաբներով իրավունքի հանդեպ հարգանք, որտեղ քո պարտականություններին հետևելը մյուսի իրավունքների, այսպես ասած, համադաշտ ստեղծելու նողված քայլը, մենք չենք սիրում նաև ունենալ պարտականություններ, այսինքն մենք որպես հասարակություն, որպիսի դառնանք ժողովրդավար, նախ պետք է ցանկանանք, այդ պահանջարկը պետք է լինի, ցանկանանք դառնալ ժողովրդավար, բայց մենք չենք ցանկանում ինչի համար, որովհետև ես էլ եմ ասում, մենք առաջադեմ հասարակություն չենք, իսկ ժողովրդավարությունը դա կառավարման մի համակարգ է, որը որ բնորոշ է առաջադեմ հասարակությունն ինչի համար, որովհետև իրենք իրենց առջև անընդհատ զարգացման պրոցեսում բարդացնում են իրենց խնդիրները, երբ որ խնդիրը բարդանում է, այլևս պարզ կառավարման այդ ձևով, ասենք օրինակ, չգիտեմ, Սերժ Սարգսյանի կամ Ռոբերտ Քոչարյանի ստեղծած այդ կլանը, հա, որոնք որ իրար բոլորը ճանաչում են ու գիտեն, թե ինչպես է այդ կոռուպցիոն բուրգը չաշխատել, հա, ու աշխատում, այլևս այդ համակարգը չի գործում, եթե դուք խոսացնեիք, ասենք օրինակ, Քոչարյանի շրջանի, այսպես ասած, կարկառուն տնտեսագետների, որոնց մի մասին ես ճանաչում եմ, որոնք հետո հայտնվեցին նաև ազգային ժողովում, իրենք ինչ էին քարոզում, ջատագովներն էին նրան, որ Հայաստանում եթե կոռուպցիան հանեք, պետությունը կփլվի, հա, ինչ որ առումով ճիշտ էին ասում, բայց իրենք ոչ թե ճիշտ էին նրա համար, որ պետությունը կփլվի, այլ իրենք ճիշտ էին նրա այն բանում, որ պետությունը ու կոռուպցիան համակարգը նույնականացվել էր այդ տարիներին, հա, հիմա դրա համար էլ մենք ըստ էության ունեցանք պետության շատ ուժեղ թուլացում, եվ հետո վրա ասավ, չէ, պատերազմը, եւ այդ պատերազմի ժամանակ, քանի որ չկար այդ կոռուպցիոն համակարգը, որը որ հստակ գործում էր, գործող իշխանությունը չկարողացավ պարզապես կազմակերպել պատերազմը, եւ ասենք նաեւ դրան գումարվեց թշնամու տեխնոլոգիական առավելությունները, թե բանակի կառավարման եւ թե բանակի տեխնիկայի, տեխնոլոգիաների, ու մենք պարտություն կրեցինք այս ժամանակաշրջանը, վստահ եմ դուք հիշում եք, երբ որ այսպես ասենք, Երևանի փողոցները կային ընդդիմադիր հավաքներ, թիրախավորում էր ժողովրդավարությունը որպես
partuțan păcăr, iev nerecăsume bătăsăcan, hoți nerecăpuișe că jecher elitaner halahet cândar cum aha, iev carasun țorșoira pătrăzmițe to dașnet vet ai teză vor Տեսեք, Նիկոլ Փաշինյանին ընտրել է ժողովուրդը, հա, ժողովուրդը սխալվել է, ժողովուրդը պետք է թույլ չտանք, որ այլևս սխալվի և այսպիսի ճակատագրական հետևանքներ ունենա այդ սխալը, եկեք, այսպես էլիտաների միջից ընտրենք մեր թագավորին, որը անսխալական, ուժեղ, ուժեղ ձեռքով Մեկը կլինի, որին բոլորը կլսեն, որը մեզ հաղթանակներ կնվիրի, չգիտեմ, այսպես գծած բանաձև էր, հա, առաջարկում։ Իսկ միգուցե եկեք հակառակ կողմից էլ մտածենք, իսկ միգուցե ժողովրդավարությունն էլ ունի բացասական հետևանքներ, պարոն Տարասյան։ Այդ թեզը, որ դուք հիշեցիք, չէ՞, այդ թեզը առաջ քաշողները երկու բան են կարող են լինել, հա, կամ իրենք տգետ են, անգրագետ են, այսինքն քաղաքագիտական տարական տգիտությամբ են տարապում, հա, կամ իրենք պարզապես մանիպուլյացիայով են զբաղված, ինչի համար, որտեվ 2018 թվականին Հայաստան բնականաբար ժողովրդավարություն չէր հաստատվել, ոչ էլ ինչ-որ այդպես ժողովուրդը դարձել է ժողովրդավար, որտեվ ինչի համար, որտեվ ժողովրդավարական կառավարման համակարգերը աշխարհում ամենաուժեղ կառավարման համակարգերն են, ամենաանպարտ կառավարման համակարգն է։ Իրանք բոլոր պետությունների պարտության են մատնում պատերազմների ժամանակ։ Կամ ասենք պետք է լինես խիստ ավտորիտար պետություն, ունենալով հզոր, ասենք, բնական ռեսուրսներ, որոնք ապահովեն քեզ ֆինանսներ, դու գնում ես տեխնոլոգիաները այս ժողովրդավարական երկրներից ու դրանով կարողանում ես քո հակառակորդին պարտության մատնել, ասես արեց Ադրբեջանը մեր հետ, բայց Ադրբեջանը ինքը այդ իր ուժը չէր ստեղծել հենց ասենք ինքը իրենով, չէ՞։ Հիմա եթե Հայաստան լինի ժողովրդավարական պետություն, Հայաստանն Ադրբեջան միանշանակ պարտության կմատնեն, որովհետև շնորհիվ ժողովրդավարական կառավարման համակարգի ինքը իր մարդկային ներուժը ամենաարդյունավետ ձևով կօգտագործել, որտեղ ժողովրդավարական համակարգի գլխավոր կառավարման, հա, ասենք գլխավոր առավելությունը մնացած բոլոր համակարգերից դեմ մարդկային ներուժի զարգացման ամենալավագույն հնարավորությունները ստեղծել, կատարյալ միջավայր տալու։ Այո, նայեք հիմա տեսեք, օրինակ ժողովրդավար հասարակությունը ինչ վիճակ է, չէ՞, մարդիկ ստանեն լավագույն կրթությունը, լավագույն համալսարանները, կրթական համակարգին իրենց մոտ են, դառնում են շատ ուժեղ պրոֆեսիոնալներ իրենց գործի մեջ և ստեղծում են շատ բարձր արդյունավետություն, նախ շատ բարձր արդյունավետություն ունեցող արդյունաբերություն են ստեղծում, առանձին վեստած անհատի արդյունաբերությունն է գերազանցում մի քանի անգամ, ասենք, մնացած բոլոր երկրների անհատների արդյունավետությանը, աշխատանքային արդյունավետությունը, և այդ երկրները պարզապես մեծ առավելություն են ստեղծում իրենց և մյուսների միջև։ Իսկ եթե այդ տաղանդը ծնվեր ոչ ժողովրդավարական հասարակարգում, ինքը արտագաղթում է ժողովրդավարական հասարակարգեր, ինչ որ մեր հետ տեղի ունենում, տեսեք, մեր լավագույն ուղեղները, որոնք գնում ուրիշ տեղերում արդյունք են ստեղծում, չէ՞, մենք հետո իրենց գովում ենք որպես ազգ, ասենք, մենք ինքներս մեզ իրենց շնորհիվ գովում ենք, ասենք, օրինակ, այս ինչը գնաց դարձավ լուսնագնացի ինժիներ Միացյալ Նահանգներում, Միացյալ Նահանգների լավագույն կործանիչի ինժիներ նախակծողը հայ է, մենք բոլորս էլ ասում ենք, բայց ինչի Հայաստանում չեն այդ մարդը։ Դա մեր ողբերգությունն է երևի, չէ՞։ Դա մեր հետամնացությունն է, որպես հասարակություն մենք ձգտում ենք մնալ վախկոտ հասարակություն ենք, այսինքն մենք վախենում ենք փոխել ինքներս մեզ։ Ովքեր են ներշնչում մեզ այդ վախերը, պարոն Թադևոսյան։ Նայեք, դա պատմական և պատմական ակունք ունի, և նաև սեփական պետականության բացակայության այս փորձառության բանն է, մենք միշտ գործել ենք որպես համայնքներ, մեր ամենամեծ կազմակերպման ձևը դա եղել է փոքր համայնքը, կամ գաղութները, կամ գյուղական համայնքները, կամ փոքր քաղաքային քաղաքային համայնքներ չենք էլ ունեցել, որտեղ մենք հայկական, լիովին հայկական քաղաք է իմաստով չենք ունեցել, ունեցել ենք քաղաքներում հայկական բնակչության մեծամասնություն, հա, ասենք, որ Կարսը կամ ասենք Վանը, այդ քաղաքներ մենք ունեցել ենք մեծ թվով հայ բնակչություն, հա, բայց նրանք դասական իմաստով հայկական կառավարման համակարգով իրենք հայկական չեն եղել, հա, մենք այդ փոքր
համայնքների մակարդակում միշտ խնդիր ենք ունեցել պահպանելու այն ինչ որ մենք ունենք, գոնե, հա նվազագույն խնդիր ենք դրել, այսինքն մենք զարգացման ստրատեգիական խնդիրներ դնելու սոցիալական միջավայրեր չենք ունեցել պատմականորեն, եւ մենք դրել ենք միշտ գոյատևման, այսինքն եղածը պահպանելու խնդիրներ, դրա համար մեր մտածողությունը ինքը կարճատև մտածողություն է, այլ ոչ թե երկարատև, մենք որպես ազգ թե անհատների մակարդակում, թե հավաքական մակարդակում, այդ որ ասում են շուստրի ենք, սնանրան խապում ենք, ինչ ենք անում, գտնում ենք ինչ-որ մի գործընկեր, շատեր էլի, հիմա մի քիչ քչացել է, դա, բայց առաջ շատ էլ մասսայական էր, որի ինչ-որ ձեր դու համոզում էիր ինչ-որ գործարքի դդ կնքի, հետո ինչ-որ մի 1000 դոլարի համար, 90-ական թվականը ես շատ եմ այդպիսի պատմություններ գրանցել, մի 1000 դոլարի համար այդ մարդուն խապում էին, այդ 1000 դոլարի անցով էին, անում ես մարդը չէր հասկանում, թե ես ինչի այդ 1000 դոլարը խապես տարավ ու գործը կործանեց, երբ որ այդ գործը ասենք 10 տարի հետո իրեն, չգիտեմ, 100 հազարներ էր բերելու, էլի, ու ինձ շատ զարմացած մարդիկ պատմել են նման դեպքեր, դրսի մարդիկ, ոչ հայեր, կամ ասենք դրսի հայեր, որոնք տեղի հայկական արդեն մտածողության կրողը չեն, իրենք գնացել մտել են ժողովրդական երկրներ, չէ, իրենք այնտեղի միջավայրին ադապտացվել են, փոխվել իրենց մտածողության ձևը, հա, այսինքն մենք լայն առումով նախ պետք է կարողանանք մեր հասարակությանը, գիտեք, այդ անգրագիտությունը, քաղաքագիտական անգրագիտությունը հաղթահարենք, դա շատ կարևոր է, թող չվիրավորվի մեր հասարակություն, դա ամոթ բան չէ, եթե դու անգրագետ ես, ամոթ բանը, եթե դու տգետ ես, անգրագետի տգետի մեջ տարբերությունը գիտեք որն է, եթե անգրագետը հասկանա, որ ինքը չգիտի մի բան, եւ պետք է սովորել, տգետը նա է, որ հպարտանում է իր չիմանալով եւ փորձում է մյուսներին բերել իր Մարտնչում է եւ մյուսներին փորձում այն իրանից գիտուններին փորձում է ստորա ուժով կամ ինչ-որ իրականական մեծությամբ ստորացնել, հա, ու իրանց ստորա դասել։ Հիմա մենք խնդիր ունենք մեր հասարակության մեջ քաղաքագիտական այս անգրագիտությունը հաղթահարելու, որի ամենակարևոր խնդիրը նա է, որ պետք է հասկանան մեր ժողովրդին, հա, տարբեր տեսակի հանրային, ասենք, միջոցառումներով, հեռուստահաղորդումներով եւ այլ եւ այլ, որ ժողովրդավարությունը դա հակազգային բան չի եւ առանց ժողովրդավարության որևէ ազգ չի կարող հավակնել ապագա աշխարհում տեղ ունենալու, եթե իհարկե ինքը չունի չափից մեծ բնական այնպիսի ռեսուրսներ, որի վրա ասենք կարող է կառուցվել այդ ավտորիտար համակարգը։ Ժողովրդավարությունը դա այն չի, երբ քեզ այսպես դրսից փորձում են մտափոխել եւ զրկել քո ավանդույթներից, այն որ ասում են ազգային արժեքներից, չէ՞։ Ես ձեզ մի բան ասեմ, հիմա ասենք այդ ազգային արժեքներից բան խոսացողները թող վեր կենան գնան ասենք ժողովրդավարական այնպիսի երկրներ, ինչպիսիք Ավստրիան են կամ Գերմանիան, ու թող տեսնեն, թե իրանք ասենք իրենց ազգային կամ Նորվեգիա, հա, թե իրանք իրենց ազգային տոնակատարությունների ժամանակ ոնց են գնում ամեն մեկը իր սունդուկից հանում է իր տարասը, հլը մի հատ գնացեք, տեսեք ով մեր ազգային ավանդական հասարակություն տանը ունի տարաս պահած, ոչ մեկ, եթե կարել էտի աղավաղված ինչ-որ կարպետ մարպետներից արհեստական սարկած մի բանա, բայց այդ մարդիկ ունեն ամեն մի մարդ, ամեն մի ընտանիքում ունի իր տարազը, ասենք, որը ինքը այդ ազգային տոնի օրը հագնում, դուրս է գալիս փողոց, ես տեսել եմ իմ աչքով, ասենք, եվրոպական երկրներում, թե ոնց են այդ հագուստը հագած, մարդիկ իրանց տոները անում, իրանց ծեսերը անում, խաղերը խաղում, իրանց այդ, ասենք, շապատներով տոներ ունեն, հա, ասենք, եւ գերմանացիք, եւ ավստրիացիք, եւ նորվեգացիք, սկանդինավները, հա, ասենք, պետք է ոնց ավոր այդ մարդիկ իրանց ինքնությունը պահպանում են, հա, ու իրանց մշակույթը համել զարգացնում, որովհետև մշակույթը մենակ այն չի, ինչ որ անցյալից է գալիս, դա մշակութային ժառանգությունն է, որը չափազանց կարևոր է, եւ ես ազգագրագետ եմ, ես ասենք քիչ մարդկանց եմ, որ ամենալավն է տիրապետում այդ գիտելիքին, հա, Հայաստանում, թե ինչ ավանդույթը, ինչ նորույթը, հա, ինձ որևէ մեկը չի կարող այդ ազգային իրան ավանդապաշտ համարող կամ ազգայնական համարող այդ ասենք կիսատգետ խմբերից բան անի, ապացուցի կամ համոզի, որ
Առաջընթացը դա դեմ ազգային ինքնությանը կամ ազգային մշակույթին, կամ ազգային մշակութային ժառանգության պահպանմանը։ Շատ դեպքում այդ առաջընթացը դեմ չեն, եթե իրենց վերաբերվի այդ առաջընթացը, պարոն Թադարյան, պես հարստություններում վիլաներ, հարստություններ, իրենք ասենք այդպես են անում, ես հարստարել մարդկանց։ Հա, գնում են ինչ-որ իրենց մեջի հարուստները, գնում են դրսերում, ասենք, Եվ այդ ամեն ինչը առնում են, գալիս են ստեղ ազգայինց են խոսում, գնում են դրսում այնպիսի բաներ են անում, ասենք, չգիտես, սեղանների վրա պորտապատ պատվիրել եւ այլ, հա, ասենք, կազինոներում, գիշերային ակումբներում, որ ասենք նույնիսկ այն ամենա, չգիտեմ, եվրոպացու գլխով կարող այդպես բան այդ մտքով չանցնի, ինչ որ իրենք են անում։ Բայց հարցը այստեղ այդ մարդիկ չեն, այդ մարդիկ միշտ լինելու են, միշտ փորձելու են, որովհետեւ Գիտեք, այդ մարդիկ ինչի են ժողովրդավարության դեմ խոսում, որովհետև ժողովրդավարությունը իրանց անձնական բարեկեցությունը ձևավորող շահերին, այսինքն գողանալով, թալանելով, հարստանալուն դեմ է։ Այո։ Այդ մարդիկ միայն դրա համար են խոսում, հա, ու իրենք որպեսի բացեի բաց չխոսեն դրա մասին, որովհետև եթե բացեի բաց խոսեն դրա մասին, ասենք դա չի ընդունվելու հասարակության կողմից, իրենք դա քողարկում են ազգային ավանդույթների, ազգայինի, ազգային չգիտես սենց պաթետիկ ինչ-որ բաներով, գաղափարներով, ու նաև ֆինանսավորում են, գտնում են, ասենք, ավելի ցածր մակարդակի ինչ-որ մարդիկ, որոնք խմբել են ձևավորում, իբր թե ազգայինի պահպանման սենց պայքար են տանում։ Այդ բոլորին, որ հավաքեք, դրանց մեջ մի հատ թափ տաք, դրանց մեջից ազգայինի ոչ մի սենց կտոր չի ընկնի, էլի հասկանում եք։ Հազվադեպ մարդիկ, որոնք, որ ասենք, քիչ թե շատ իրոք անկեղծ հավատում են նրան, ինչ որ իրենք խոսում են, հա, այդ միջավայրերում։ Եվ հետո մի ուրիշ բան, իսկով ասած, թե ազգայինը դա մենակ, էլ եմ ասում, պատմությունից եկող անցյալում գտնված, անցյալում ստեղծված ինչ-որ մի բան է։ Ինչ է ավանդույթը, եկեք երկու բառով դրա մասին խոսենք, հա, որի մասին մենք խոսում ենք։ Ինչքանով է հակասում այսպես ժողովրդավարության առաջադիմությանը։ Նայեք, ավանդույթը դա փորձ է, տրադիցիա բառը հենց նշանակում է փորձ, ավանդ բառը դա ասենք մենք գիտենք ինչ է հայերենում, չէ՞։ Հիմա ավանդույթը դա այն փորձն է, որը հնարավորություն է տալիս տվյալ հասարակությանը, տվյալ ազգին, տվյալ ժամանակահատվածում արդյունավետորեն կազմակերպել իր կյանքը, ասենք օրինակ արդյունավետ տնտեսություն ունենալ, արդյունավետորեն պայքարել իր թշնամի, ասենք իր վրա հարձակվող թշնամի ուժերի դեմ, պաշտպանվել, եթե անհրաժեշտ է հարձակվել եւ ասենք գրավել նոր կենսական տարածքների համար, հա, ասենք էս է ավանդույթը, երբ որ ավանդույթը թույլ չի տալիս, հա, մշակութային այդ փորձառությունը, փորձը կոկուտակած, թույլ չի տալիս քեզ այլևս էֆեկտիվորեն ապրել, դու եթե խելացի ազգ ես, պետք է մտածես դա փոխելու մասին, հա, այսինքն նոր բան պետք է մտցնել կյանք, որը քեզ թույլ է տալիս որպես ազգ լինել կենսունակ եւ արդյունավետ լինել ուժեղ, որպեսզի դու քո մարդկանց, քո երկրում ապրող մարդկանց մեծ հնարավորություն ստեղծես քո նորույթների միջոցով, որպեսզի իրենք որպես անհատներ ծաղկեն։ Հիմա տեսեք մեր տղաների հատկապես փողոցում ինչ վիճակ է, մեր ավանդույթ կոչված է թաղային, բակային, սպանում է մեր տղաների ներուժը, ափսոս չի, բայց որ ասենք այդ տղաները թաղերում փտում են բիսետկաներում, չգիտես, գարեջուր են փող մի կետ ճարելով կամ օղու փող ճարելով, իրենց գողական պանյատներով, հա, այդ հասկացություններով անհասկանալի, որոնք իրանց կյանքը ասենք ոչնչացնում են որպես անհատներ, որոնք որպես անհատներ կյանքում զրոյական արդյունք են ստեղծում հասարակության ու ազգի համար ու պետության համար, իրենք արդյունք չեն ստեղծում ընդհանրապես մեր պետության համար եւ իրենց համար, եւ իրենց համար որպես անհատներ։ Հիմա դա մենք իրավունք ունենք մեզ այդքան շռայլություն թույլ տալ, կորցնելու մարդկային մեր այդ ներուժը, ժողովրդավարական հասարակություններում նման բան անհնարին է պարզապես, որովհետև հասարակությունը ինքը այնպիսի միջավայր է ստեղծում, որ անհատը պարզապես չի կարող այդպես հենց այնպես բիսետկային վեր ընգնել, հա, խմբով անթրաշ, ասենք ջահել տղաներ են, այնպես կյանքով են ապրում, ոնց որ արդեն թոշակից մի քանի տարի անցած բիձաները մենակ ապրեն, հա, ասենք սաղ որ ինչ-որ հավաքվում են, չգիտես,
Փողով կարպել են խաղում, ես ինձ չեր են անում, թնդյան ընդհետ ետ բանը, այսինքն խայտարակ բանա, երբ այդ ամեն ինչը ինչի արդյունքա, այդ ամեն ինչը այն ոչ ժողովրդավարական վիճակի արդյունքն է, որում որ մենք ապրում ենք. Կխնդրեմ ձեր այս միտքն էլ բացեք, պարոն Թադևոսյան, որ եթե Հայաստանը ժողովրդավարական պետություն լիներ, պատերազմում չէր պարտվի Ադրբեջանին, սա չգիտակցված մի բացատրություն ունի, հա, որովհետև սկզբում խոսեցինք դրա մասին, մեր հանրությունը մեռու ուրիշ քարոզ էր տարվում, ինչու ժողովրդավարական Հայաստանը, պարոն Թադևոսյան, չէր պարտվում Ադրբեջանը։ Կա մի շատ բարձ պատճառներ, հա, նախ ժողովրդավարական պետությունը ինքը ունենում է մի քանի առավելություն, հա, ինքը նախ իր արտոնաբերությունն է արտոնավետորեն զարգացնում։ Երկրորդը կարողանում է դիվանագիտական լավ հարաբերություններ հաստատել այլ ժողովրդավարական պետությունների հետ, ովքեր որ իրեն աջակցում են ցանկացած տիպի կոնֆլիկտի դեպքում, հատկապես եթե այդ կոնֆլիկտը ինչ-որ ոչ ժողովրդավարական, ասենք հասարակությունների կամ պետությունների հետ։ Հայաստանը ինչի պարտվեց այս պատերազմը։ Ինքը տեխնոլոգիապես հետամնաց երկիր է մնացել, մեկ, երկրորդը դիվանագիտորեն իզոլյացված երկիր է մնացել, երկուս, և կարևոր բաներից մեկ, առավելություններից մեկը ժողովրդավարության, թե նաև աշխարհի ամենաուժեղ, այսպես ասած, ռազմական ներուժը գտնում է ժողովրդավար երկրներում, հա, այսինքն եթե մենք ժողովրդավարական երկիր լինենք, կունենայինք լավ բանակ, ինչի համար, որովհետև լավ բանակը ինչ է, հա, լավ բանակը նախ դա տեխնոլոգիաներն են բանակում, երկրորդ, դա պրոֆեսիոնալ զինվորականներն են, այսինքն լավ սովորած զինվորականներ։ Ես օրինակ հիմա իրականացրել եմ պատերազմի մարդաբանության ուսումնասիրություն, ավել եմ հարցազրույցներ, ավարտել եք, այո, ավել եմ հարցազրույցներ, այո, ավել եմ հարցազրույցներ, ավել եմ հարցազրույցներ պատերազմի մասնակից բաների հետ, ու ասենք հիմա կարող եմ շատ վստահ ասել, որ պատերազմում մեր գլխավոր թուլություններից մեկը դա զինվորական գործին տիրապետելու հնացած մոտեցումներն են, մեկ սպայակազմի մեջ, և թաթը պրոֆեսիոնալիզմն է զինվորականության ու բանակի մեջ և բանակի կառավարման մեջ, հա, ասենք շատ պարզ բան էր, ասենք օրինակ մերոնք չեն կարողացել պահեստազորայիններին կցեն, ասենք գործող, չէ, զորամասին, հիմա դա ինչ է, դա ընդհանրապես կառավարման խնդիր է, հա, ասենք, կամ ասենք մենք չունենք ռազմական փորձագետներ, գրագետ ռազմական փորձագետներ, որոնք կվերլուծեին և ցույց կտային, թե ասենք օրինակ Ադրբեջանը ինչ զինատեսակներ ունի, ասենք այդ ATS-ներից, որ այդ աշճան մեր զինվորների պատմության մեջ, երբ որ դուք լսում եք այդ երեխեքի կամ ասենք պահեստազորայինների պատմությունը, սասապ կա, որովհետև գիտեք ոնց են իրենք գործել, շատ պարզ, մարդիկ խելացի են գործել, հարձակվել են մի դիրքի վրա, տասատ դրոն են ուղարկել, ATS են ուղարկել, երեքին խփել են, 7 հատից մեկն է խփել է իրանց, ու այդ 28 հոգանոց ասենք բանը վերացել է երեխեքի, մեջը ասենք կարող է մի քանի հոգի են կենթանի մնացել, վիրավորներ, զոհեր, ասենք այդ ձևերով նույնը հոբ համակարգեր, ասենք խումբ են ուղարկել իրանք ATS-ների, ասենք հիմա եթե ասենք ռազմական գրագետ փորձագետ ունենայինք, հա, մենք չունենք ռազմական գրագետ փորձագետներ, ունենք պարզապես տարբեր էկրանների առաջ ռուսը մի բան լավ խոսք ունի, ասում է վիպենդիվսլնողն է, հա, ասենք այտենց իրանց ռազմական փորձագետի տեղ դրած ինչ-որ փուչիկներ ունենք, հա, որովհետև մեր զինվորները, երբ որ պատմեն, իրենցից ոչ մեկին չեն սովորացրել, թե ինչպես կարող է ինքը պայքարի ATS-ի դեմ, հա, ասենք այդ ATS-ը թռնում է 10 կիլոմետր հեռավորությամբ, իր զենքը կրակում է ընդամենը 1.5 կիլոմետր, ինչ ոնց պետք է ինքը խոցի, հա, ինքը հայտնում է բացարձակ անզորության վիճակում, հա, ու խուճապի մեջ ու վախի մեջ, հա, եւ եթե ժողովրդավարական պետություն լինեինք, բանակում կոռուպցիան այդքան արմատներ չէր ձգի, եւ այո, կոռուպցիան չէր լինի, ֆեդերացի իրենց հարստացման միջոցով, այդ չէր լինի, այսինքն մենք կունենայինք պրոֆեսիոնալ սկզբունքներով գրագետ զինվորականություն, գրագետ բանակ, տեխնոլոգիապես հասուն բանակ, որը կունենար նաև կառավարման այսօրվա տեխնոլոգիական, ասենք, կառավարման տեխնոլոգիայի տեսանկյունից ժամանակակից տեխնոլոգիաներ, և կարողանալ պատրաստ լինել ցանկացած տիպի
ռազմական բախման եւ ռազմական կոնֆլիկտի եւ կապահովել իր անվտանգային, ասենք, միջբանը, ապահովությունը, հա? Ամփոփենք, պարոն Թադարյան, ինչ ու շատ դաժան քննադատության ենթարկեցիք հասար։ Քննադատություն չի, ես ուզում եմ, որ մենք կարծում եմ իրենք են։ Ես ուզում եմ ժողովրդի հետ ինչ եմ ես, ասենց մի քիչ ցավոտ խոսում, հա, ես գիտեմ, հիմա մարդիկ լսելու են, չէ՞ մեզ։ Որպեսզի մենք նորից այն որ ասում արխային չընգնենք, պատերազմից հետո մենք մի պահ սթափվել ենք։ Հիմա ես նկատում եմ, որ մենք էլի արխային ենք ընգնել։ Եկեք, եկեք անելիքներից խոսենք։ Մեր քաղաքական ուժերի վրա անկեղծ, եթե ասեմ, շատերի վրա հույս դնել չի լինի, հա, ասենք մեղմ ասած։ Մեղմ ասած, շատ չափազանց մեղմ ասած, հա։ Այսօր հարցեր գրել էի քաղաքական ուժերի մասին, բայց չանդրադառնանք երևի թե ինչ ունի անելու, լավ, առողջ քաղաքական ուժերը ինչ ունեն անելու, ինչ ունի անելու Հայաստանի Հանրապետության քաղաքացին, որպեսզի այս անգամ էլ ինքներս մեզ չխափենք, մի ֆերի մեջ չընկնենք, ժողովրդավարությունը այսպես թիրախավորողների ծուղակը չընկնենք եւ ի վերջո բոլորիս նպատակը որն է, արդյունավետ մոդեռն պետություն ունենալը, որը այո, թե արտաքին, թե ներքին սպառնալիքներին կդիմակայի, իր քաղաքացու բարեկեցությունը կապահովի, կրթության, գիտության լավագույն պայմաններ կստեղծի, բոլորիս նպատակը դա չէ, այլ ինչ անել, պարոն Թադարյան։ Այդ ամեն մարդ ոնց որ ասում են պետք է սկսի ինքը իրենից։ Եթե չկա այս պայմ պետություն, հա, նո պետություն ֆորմալ ունենք։ Պետություն ինչի՞ չկա, որովհետև պետությունը դա ժամանակակից պետությունը, դա կայացած գործում քաղաքական ուժերն են եւ այդ քաղաքական ուժերից միջոցով ձևավորված էլիտաները եւ պետական ինստիտուտները։ Եթե մենք չունենք այդ, իսկ այս պայմ մենք չունենք, ուրեմն մենք պետք է գոնե հասկանանք մենք ամեն մարդ ինքը ինչ անի, հա, այս բանը։ Ամենագլխավոր ուղերձը, որ ես ուզում եմ հղել մեր հասարակությանը, զբաղվեք ձեր երեխաների կրթությամբ, հատկապես տղա երեխաների, մի թողեք ձեր տղա երեխաները բիսետկաներում դառնան արևածաղկեր սերներ, չրտոններ, գարեջուր խմողներ, թղթախաղ խաղացողներ եւ այլ եւ այլ, գողական գնացողներ, հա, թմրանյութ, ազարտային խաղեր, մի թողեք, կրթեք ձեր տղաներին, որովհետեւ կրթությունն է, որ մարդուն այսօր հնարավորություն է տալիս իր ներքին մարդկային ռեսուրսը վերածել արդյունքի ու կյանքում լինել նախ ինքը հաջողակ մարդ, երկրորդը պետական մարդ իր պետության ու հասարակության համար։ Այս ամենանվազագույնն է ու ամենակարևորն է, որ մենք ունենք անելու, հա, որպես հասարակություն։ Երկրորդը ես կարծում եմ, որ վերջին հաշվով այնու ասում են բանա, սուտ տեղը դատարկ չի մնում, այսպես չի մնա։ Պարզապես քաղաքական նոր խմորումներ տեղի կունենան եւ եթե հասարակությունը ինքը իր մեջ գտնի, ասենք, գոնե այդպես այնպես ինքնաշան գիտակից անհատներ, հա, որոնք որ կձևակերպեն եւ կօգնեն հասարակական միտքը ձևակերպելու իր պահանջները, ապա կառաջանան անպայման նաեւ կձևավորեն առաջիկա տարիներին քաղաքական ճիշտ է շատ ավելի հասուն, ասենք, ուժեր։ Հա, մի մասը չի բացառում, որ ձևավորվի այսօրվա այս քաղաքական միջավայրից դուրս գա, մի մասն էլ կստեղծվի հասարակության այն պոտենցիալից, որը որ մտահոգ է ստեղծված իրավիճակով, հա։ Եվ մենք կունենանք առաջկայում, կունենանք քաղաքական ավելի, այսպես ասած, պատրաստ ուժեր, քան այսօրվա այս անհասկանալի վիճակն է, թե պարլամենտում նայում եք, թե իրող քաղաքական ուժը, թե ասենք ընդդիմության կոչվող այդ ուժը, դրանք ուղղակի որևէ օգուտ այս պահի դրությամբ, որ նայում ես, լուրջ օգուտներ պետությանը, երկրին ու ապագայի տեսանկյունից երաշխիքներ չեն տալիս, էլի, իրանք հույսը չեն ներշնչում։ Եվ պատահական չի, որ քաղաքական մշակույթը Էկոնոմիստ հանդես է ժողովրդավարության ինդեքսում ամենացածրներ Հայաստանի բարձր։ Քաղաքական մշակույթը դե ոնց է, ասենք, նայեք,
Չգիտեմ, ժամանակ ունենք թե չէ։ 1-2 րոպե կարող ենք ասել։ Քաղաքական մշակույթները շատ տարբեր են, բայց ասենք մեր քաղաքական մշակույթը պատի աշխալ քաղաքական մշակույթ է, որը հենվում է սովորութային նորմի վրա, բայց կան աշխարհում, ասենք այդ էտատիստական եւ մասնակցային քաղաքական մշակույթները, ասենք օրինակ գերմանացի էտատիստական են, իրենք ասենք ժողովուրդը շատ հստակ կատարում է պետության սահմանած օրենքները, որտեղ ինքը վստահում է պետությանը, հա։ Իսկ մասնակցային օրինակ ամերիկյան կամ ասենք անգլիական հասարակությունը, որոնք որ նաև կամ շվեցարականը, որը որ վստահում է, բայց նաև ստուգում է, հա, կոպիտ ասած, ասենք ասենք։ Հիմա մենք որպես հասարակություն նաև քաղաքական մշակույթ զարգացնելու խնդիր ունենք, ասենք, եւ այդ քաղաքական մշակույթն էլ օթիտ չի ընկնում, ասենք մենք ինքնես այդ որ սկզբից խոսում ենք, հա, մենք ինքնես մեր ճշնամին ենք։ Մենք ինքներս պետք է կարողանանք հաղթահարենք մեր այս վախերը եւ փոխենք մենք մեր միջավայրը, դառնանք ավելի նորութային եւ փորձենք դառնալ ավելի պրոգրեսիվ։ Իսկ դա հնարավոր է միայն մի դեպքում, էլի եմ ասում, եթե մենք մեր երեխաների կրթությանը մեծ ուշադրություն ենք դարձնում եւ կրթում ենք գրագետ անհատներ, ովքեր որ նորույթներ, որովհետեւ գրագետ մարդը, կրթված մարդը, անկախ նաեւ ինքը պահպանողական է, թե այսինքն կոնսերվատիվ է, ազգայնական է, թե ինչա, ինքը միևնույնն է, ինքը չի վախենում նորույթներից եւ ինքը հայասողված է ավելի առաջ, քան ուղված է ավելի հետ։ Այնպես որ կրթություն, կրթություն, էլի կրթություն, սա իմ ուղերձն է առանձին վերցած մեր ընտանիքներին, հա։ Շնորհակալություն ձեզ համար, պարոն Թադևոսյան։ Factor TV-ում հյուրընկալել ենք մշակութային մարդաբան Աղա Սիթադևոսյանին։